ձևավորում եմ 4 ուրաթերթի 10-ամյակը, մաղթում եմ, որ դեր այսպես 10-ամյակներ շարունակ, դուք այսպես երուզերով լծված լինեք մեր ներքաղաքական և ընդհանրապես միջազգային լրահոսի վերլուծությամբ և մատուցման փանրությանը, միշտ լինեք արդար, ինչպես նաև հիմա եք արդար լուսաբանում, ունենակ բազում, անսպար հարցազրույցներ, մնակ բարի եթերներ և տաստված, որ միմիայն լավը կարողանանք լուսաբանել, այսինքն մեր երկրին լինի խաղաղություն, հաջողություններ, հաղթանակներ, միմիայն մենք կարողանանք, դուք նաև լուսաբանեք այն լավը, այն լավ իրականությունը, որը կա, շնորհավորում եմ ձեզ, աղթում եմ անխափան եթերներ և ողջ ազնագազմին, քաջ առողջություն և տոկունություն։